Մայիսի 23-ին ծաղկաձորում մեկնարկեց Հայաստանի Հանրապետության ոստիկանության և զանգվածային լրատվության միջոցների ու հասարակական կազմակերպությունների համագործակցության հարցերի նվիրված երկօրյա կլոր սեղան քննարկումը, որը կազմակերպվել է ԵԱՀԿ Երևանյան գրասենյակի աջակցությամբ։ Քննարկման թեմաներն են Հայաստանի Հանրապետության ոստիկանության բարեփոխումների ներկայիս զարգացումները և ոստիկանության ու հասարակության համագործակցության գնահատումը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության և ԵԱՀԿ Երևանյան գրասենյակի համատեղ միջոցառմանը մասնակցում են ոստիկանության հասարակականության հետ կապի և լրատվության վարչության շուրջ 2 տասնյակ լրատվամիջոցների և հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ ու փորձագետներ։ Մասնակիցները քննարկելու են ոստիկանության և զանգվածային լրատվության միջոցների հարաբերությունների առաջընթացը և առաջարկելու են բարեփոխումներ համագործակցությունն ամրապնդելու համար։ Կլոր սեղանը բացեց ոստիկանության հասարակականության հետ կապի և լրատվության վարչության պետ Աշոտ Ահարոնյանը, ԵՀԿ Երևանյան գրասենյակի ղեկավար դեսպան Անդրեյ Սորոկինը Ողջունելով միջոցառման մասնակիցներին ընդգծեց ինչպես ոստիկանություն հասարակություն համագործակցության, այնպես էլ նման քննարկումների կարևորությունը։ Основными критериями оценки работы полиции. Ներկայիս ժողովրդավարական հասարակությունում ոստիկանության աշխատանքի գնահատման հիմնական չափանիշը ոստիկանության հանդեպ հանրային վստահության մակարդակն է։ Մեկուսացված առանց հանրային աջակցության գործող ոստիկանությունը չի կարող արդյունավետ կերպով կանխել հանցագործությունները, ապահովել մարդկանց անվտանգությունը և պահպանել հասարակական կարգը։ Այսօրվա քննարկումը կարծում եմ կնպաստի ոստիկանության և հանրության միջև ավելի արդյունավետ փոխմբռմանը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության շտաբի պետ Վարդան Եղիազարյանը կլոր սեղանի մասնակիցներին փոխանցելով ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանի բարեմաղթանքները բարձր գնահատեց ոստիկանության և զանգվածային լրատվության միջոցների ու հասարակական կազմակերպությունների համագործակցությունը։ Այսօր ոստիկանության հանդեպ հանրային վերաբերմունքի դրական փոփոխությունը վստահության որոշակի աճը վկայում է, որ համակարգի բարեփոխման ռազմավարությունը ճիշտ ուղու վրա է։ Իսկ կատարված աշխատանքների արդյունքները արդեն իսկ ակնհայտ։ Ոստիկանության շտաբի պետը շնորհակալություն հայտնեց ԵԱՀԿ Երևանյան գրասենյակի ղեկավար դեսպան Անդրեյ Սորոկինին, գրասենյակի ողջ անձնակազմին, ինչպես և Միացյալ Թագավորության ոստիկանության գծով միջազգային փորձագետ Դեյվիդ Այենսոնին այս ընթացքում ոստիկանության կողքին լինելու և առարկայական օժանդակություն ցուցաբերելու համար։ Այնուհետև Հայաստանի Հանրապետությունում իրականացվող բարեփոխումների ընթացքը և շարունակականությունը թեմայով զեկույցով հանդես եկավ ոստիկանության շտաբի կազմակերպական վերլուծական վարչության բարեփոխումների և կառավարչական որոշումների համակարգման բաժնի պետ Լիաննա Ամիրխանյանը։ Հաջորդած քննարկման ընթացքում կլոր սեղանի մասնակիցները ներկայացրին բարեփոխումների ընթացքի վերաբերյալ իրենց դիտարկումները և գնահատեցին արձանագրված արդյունքները։